Հետո աստիճանաբար Փաշինյանը սկսեց գրգռվել, կորցնել հավասարակշռությունը, մասնավորապես էլի 3 նախագահներին կանչեց բանավեճի, գիտեք, սա արդեն բնավորության, անհավասարակշիռ բնավորության գիծ է, որովհետև քանիցս 3 նախագահները տարբեր տեքստերով, բայց ըստ էության նույն բանն են հայտարարել, որ ազգակործան պատուհասի հետ բանավեճելու ոչինչ չունեն, մանավանդ Արցախի կործանումից հետո։ Այսինքն չկա բանավեճի բուն օբյեկտը, եթե չկա օբյեկտը, հասկանալի չի ինչի շուրջ են բանավեճելու։ Եվ ակնհայտ է, որ Արցախը կործանել է Նիկոլ Փաշինյանը։ Էլի մի աքսիոմատիկ ճշմարտություն է, որի շուրջ առանձնապես բանավեճելու բան չկա։ Բայց Փաշինյանին անդադ պետք է այս թեման գեներացնել, ցույց տալու համար, որ ինքը շատ հզոր տղա է, իրանից վախենում են, չեն գալիս բանավեճելու, ու նա վստահ է, որ այդ բանավեճ իրավերը չի էլ ընդունվելու, որտեղ կրկնում եմ, ինքը ոչ մեկը, որպեսզի 3 նախագահները իրենց բարդությունից իջնեն եւ գան իր հետ բանավեճելու։